Դիմության կողմից վերջին օրերին հրավիրված հանրահավաքների ընթացքում Յուրի Խաչատուրովը ողջունում էր գլխավոր շտաբի վարչապետի հրաժարականը պահանջելու վերաբերյալ հայտարարությունը։ Երեկվա հավաքին նա իր ելույթը սկսեց ազգ, բանակ, հաղթանակ վանկարկումներով։ Այս կարգախոսը իրապես ընկած էր Արցախյան առաջին պատերազմի հաղթանակների կերտման հիմքում, որոնց մեջ իրենց ներդրումն են ունեցել Խաչատուրովը և մի շարք այլ գեներալներ։ Վերոնշյալ կարգախոսը սակայն փոխվեց հոկտեմբերի 27-ից հետո, երբ տարբեր առիթներով զինված ուժերը քաղաքական գործընթացների ակտիվ մասնակից դարձան։ Այդ ժամանակ էլ բանակ ներթափանցեցին անտարբերությունն ու կոռուպցիան, որոնք էլ հանգեցրեցին 2016 թվականի ապրիլյան պարտերազմի պարտությանը և ապա 2020 թվականի երկրորդ պատերազմի ընթացքում զինված ուժերի ղեկավարության կողմից բանակի ոչ պրոֆեսիոնալ կառավարմանը։ Ինչպես Խաչատուրովը, այնպես էլ բազմաթիվ գեներալներ իրենց ծառայության ընթացքում բանակը քաղաքական նպատակների սպասարկու դարձնելու համար խրախուսվեցին ավելի բարձր կոչումներով և իրենց ուսադիրներին ավելացրեցին նոր աստղեր։ Այժմ էլ այս նույն գեներալներից ոմանք ևս մեկ անգամ ապացուցում են, որ մարտի 1-ի դեպքերի ընթացքում 0038 հրամանով ուղղակիորեն մասնակցել են քաղաքական դրդապատճառներով բանակի օգտագործմանը։ Եվ հիմա, հետ պատերազմյան այս բարձ ժամանակահատվածում, քաղաքական նպատակներով բանակը չօգտագործելու կոչեր անելու փոխարեն, Խաչատուրովը փաստորեն ողջունում է դրանք։ Ակնհայտ է, որ բանակին քաղաքական գործընթացների մեջ ներքաշելը նախապես մտածված է և դիտավորյալ է արվում ներքին անկայունություն ստեղծելու նպատակով։ Նախքան գլխավոր շտաբի հայտարարությունը, ընդդիմությունը բանակի գեներալացիատին ևս մեղադրում էր պարտության մեջ, սակայն այժմ ընդդիմադիրները կտրուկ փոխել են պարտության վերաբերյալ իրենց դիրքորոշումը, մեղադրելով միայն քաղաքական իշխանությանը։ Պատերազմին հաջորդող ծանր ժամանակներում այս մարդիկ կախվել են բանակի փեշերից ու թույլ չեն տալիս, որ այն ֆիզիկապես և բարոյապես վերականգնվի։ Ի վերջո, զինված ուժերը միայն այդ հայտարության տակ ստորագրած գեներալները չեն, կամ գեներալների մի մասը չեն, այլև զինվորները և սպայակազմը, որոնք հերոսաբար 44 օր իրենց ուսերին կրեցին պատերազմի դժվարությունները։ Գլխավոր շտաբի ղեկավարության մի մասը իշխանությունը տապալելու նպատակով բացահայտ ռազմական հեղաշրջման փորձ է անում, որը պետք է խստորեն դատապարտվի։ Բանակը այս պահին պաշտպանության նորանշանակ նախարարի գլխավորությամբ պետք է աշխատի հրադադարի ռեժիմի պահպանման և զինված ուժերի ռեֆորմները անսասան իրականացնելու ուղղությամբ, իսկ մեզ համար գլխավոր խնդիրն է ներքին անվտանգության ու կայունության ապահովումը։